Ֆորտունա մարզային եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես Լոռու մարզի դպրոցներում սկսվել են դասերը, կառավարությունից առաջարկել են մարզի դպրոցների աշխատանքային գրաֆիկում փոփոխություններ մտցնել, սակայն մարզպետարանում եկել են այն եզրակացության, որ որևէ փոփոխության կարիք չկա, այնպես որ մեզ մոտ դպրոցներում դասապրոցեսի մեկնարկը կտրվի ճիշտ առավոտյան ժամը 9-ին։ Իրավիճակն ուսումնասիրել է Վաչե Մատինյանը։ Հունվարին-ից Հանրապետության հանրակրթական ուսումնական հաստատություններում վերսկսվեց դասապրոցեսը, հաշվի առնելով եղանակային պայմանները եւ նախորդ ամսվա ընթացքում սուր շնչառական հիվանդությունների թվիաճը, մեկ օր անց կրթության եւ գիտության նախարարության կողմից առաջարկներ ուղարկվեց մարզպետարաններ, որպեսզի այն դպրոցներում, որտեղ դասասենյակներում չի ապահովվում համապատասխան ջերմաստիճանը, դասերը սկսեն առավոտյան ժամը 9-ի փոխարեն 10-ին, իսկ դասապրոցեսի տևողությունը 45 րոպեից կրճատեն 30-ի։ Լոռու մարզպետանի կրթության բաժինը եւս ստացել էր այդ առաջարկը, սակայն հաշվի առնելով եղանակային պայմանները եւ դպրոցների համապատասխան եւ կանոնավոր ջառությունը որոշում է կայացվել հիմնական գրաֆիկում փոփոխություն չկատարել։ Նման անհրաժեշտություն մեր Լոռու մարզում չի առաջացել, հաշվի առնելով հանգամանքը, որ եղանակային պայմանները դեռ բարենպաստ են եւ մեր կողմից կատարվել է ուսումնասիրություն, մոնիտորինգ եւ դպրոցները ներկայացրել են, որ ապահովում են սանիտարական նորմերով նախատեսված նվազագույն ջերմաստիճանը դպրոցներում։ Այսինքն, այս պահի դրությամբ Լոռու մարզի հանրակրթական մարզային ենթակայության հանրակրթական ուսումնական հաստատություններում այս առաջարկությամբ համապատասխան դասաժամերի փոփոխության, աշխատանքային ռեժիմի փոփոխության անհրաժեշտություն չկա։ Ինչ վերաբերում է հետտոնական օրերին դպրոցներում բացակայությունների թվիաճին, մարզպետանի կրթության բաժնի պետ Գարիկ Տոնոյանը հավաստիացրեց, որ այս տարի բացակայությունների աճ չի գրանցվել։ Առողջապահական կազմակերպությունների կողմից էլ իրականացվում է համապատասխան հսկողություն։ Բացակայությունների հետ կապված աճ չկա, նույնիսկ կարելի ասել նվազում կա բացակայությունների, քանի որ միջև տոներ, այսինքն նախորդ տարվա վերջին, այդ գրիպի, սուր վարակիչ հիվանդությունների հետ կապված ավելի համատարած էր, քան հիմա։ Լոռու մարզի Արևաշող համայնքի դպրոցում դասասենյակների ջերմաստիճան ջերմաստիճանը հիմնականում պահպանվում է։ Դպրոցն ունի երկու մասնաշենք, որոնցից առաջինում ջերմաստիճանը տատանվում է 20-ից 21 աստիճանի սանդղակում, իսկ մյուս մասնաշենքում, որտեղ վերանորոգման աշխատանքները շարունակվում են, ջերմաստիճանը տատանվում է 17-ից 18 աստիճանի սահմանում։ Այստեղ ավելի դուք ինքներդ եք նկատում, ավելի համատաբար տաք է լինում, բայց երկրորդ մասնաշենքում տարական մասում անհատական վառարաները այս ջերմաստիճանը չի ապահովում, որտեղ այնտեղ միջանցքները չի ջեռուցվում։ Դպրոցների ջեռուցման հարցը միշտ գտնվում է մարզպետանի ուշադրության կենտրոնում, մարզի դպրոցներից բնական գազով ջեռուցում է 107-ը, 46-ը գազի վառարանով, 61-ն էլ ունեն լոկալ ցանց, 22 դպրոց ջեռուցում է փայտով, 17-ը էլեկտրականությամբ, 1-ը հեղուկ վառելիքով, 4-ն էլ տարբեր այլ միջոցներով։ Բազմիցս զգուշացվել է դպրոցներին համապատասխան սանիտարական նորմերն ապահովելու համար միջոցառումներ ձեռնարկել շրջաբերականներով, անընդհատ հիշեցումներով կազմակերպել է եւ ջերմամեկուսացման գործընթաց կազմակերպելու համար անհրաժեշտությունը կարգավորելու եւ ջերուցումը հետագայում խնդիրներ չառաջանալու նպատակով։ Գարիկ Տոնոյանը հավելեց նաեւ, որ եղանակային պայմանների փոփոխության դեպքում դպրոցների մանկավարժական խորհուրդները անհրաժեշտության դեպքում կիրականացնեն համապատասխան գործընթաց եւ դասապրոցեսը կսկսվի նախարարության առաջարկին համապատասխան։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Ինչպես արդեն տեղեկացրել ենք, Հանրապետությունում մեկնարկել է առաջին զորակոչը։ Մոլորակն արդեն ներկայացրել է երկու քաղաքների տարվա առաջին զորակոչը։ Այսօր մեր դիտակետում են ևս երկու քաղաք։ Նախ տեղափոխվենք Ալավերդի։ Գոհար Մովսիսյանն է պատմում։ Այսօր առավոտյան մարդաշատ էր Լոռու մարզի Ալավերդի քաղաքի զինվորական կոմիսարիատի բակը։ Թումանյանի տարածաշրջանի 18-ամյա տղաները մեկնում էին հայրենիքի նկատմամբ իրենց քաղաքացիական պարտքը կատարելու, համալրելու հայոց բանակի զինվորների շարքերը։ Նորակոչիկներին ճանապարհելու էին եկել ինչպես վերջիններից հարազատներն ու ընկերները, այնպես էլ մարզային ու քաղաքային իշխանության ներկայացուցիչներ Ալավերդու քաղաքապետ Կարեն Փարեմուզյանի գլխավորությամբ։ Հավաքվածներին ողջունեց և նորակոչիկներին բարի ծառայություն մաղթեց Ալավերդու զինվորական կոմիսար Կարեն Հովանիսյանը։ Բոլորս միասին հավաքվել ենք, որ Թումանյանի տարածաշրջանից մեր պատանիներին ճանապարհենք դեպի զինված ուժեր, կենտրոնական հավաքակայան, այնտեղից էլ համալրեն մեր զորամասերում մնացած իրենց զինծառայող ընկերների շարքերը։ Ուզում եմ շնորհավորեմ այս տոնական օրվա արդիվ, որովհետև բոլորիս համար տոնա, որ մեծացրել ենք, հասցրել ենք մեր տղաներին այն տարիքի, որ ի վիճակ են
իրենց բազունքի ուժով պաշտպանեն մեր երկրի սահմանները։ Բոլորին մաղթենք անփորձանք բարի ծառայություն, թող Աստծո օրհնությունը լինի բոլորի վրա, բոլոր զինծառայողների։ Ես խնդրում եմ, պահանջում եմ մեր այսօրվա բանակ զորակոչվող տղաներին, որ 2 տարի հետո բոլորս միասին, այսինքն համախմբված, ձեզ դիմավորենք ստեղ, պահանջում եմ եւ հրամայում եմ։ Քանի հոգով գնում եք, այդքան հոգով էլ վերադառնաք ամեն մեկը ձեր օջախներ։ Շնորհավորում եմ ձեզ եւ մաղթում ամենայն բարին եւ բարի ծառայություն։ Խաղաղություն հայոց երկնակամարին, բարի վերադարձ բոլոր զինվորներին։ Բարեմաղթանքը մեկն է, ավանդույթը չխախտելով ներկաներ են օրակոչիկների հետ միասին Ալավերդու Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու մոմավառության մասնակցեցին, աղոթք բարձրացնելով առաստված, խնդրելով անսասան պահել մեր երկրի սահմանները, ամուր պահել մեր զինվորների մարտական ոգին։ Միանում եմ մեր կոմիսարի հնչեցած բոլոր խոսքերին, ես ինքս զինակոչիկի հայրիկ եմ։ Ես իրանք չունեմ, ոնց որ զինկոմիսարը ձեզ հրամայեց, բայց ես որպես ծնող խնդրում ու պահանջում եմ, ուղղակիորեն հնարավորինս լինեք զգույշ, հնարավորինս լինեք հայրենիքի համար պատրաստական, ձեր ընկերոջ կողքին մեկը մյուսից օգնելով, սիրելով, հարգելով 2 տարի հետո մենք բոլորից սպասում ենք։ Հարգելիներս, ես շատ ուրախ եմ, որ նման օրը արդեն տոնական է դարձել, հատուկ դրա համար ցանկանում եմ մեր զինկոմիսարին եւ ամբողջ կոմիսարիատին շնորհակալություն հայտնել այսպիսի գեղեցիկ միջոցառում։ Արդեն ես մի քանի անգամ մասնակցել եմ ավանդականաչ շնորհակալություն կոմիսար, որպեսզի այս ձևի բարձր տրամադրությամբ մեր երեխաներին ուղարկենք ու բարձր տրամադրությամբ սպասենք։ Կրկին անգամ բոլորից բարի ծառայություն, աշխարհի խաղաղություն, Աստված պահապան հայ զինվորին, Աստված պահապան հայ ազգին եւ Հայաստանի պետականությունը, բարի ճանապարհ։ Ռուսիայից եմ եկել, Ռեմս քաղաքից, ապրում 17 տարի։ Աշխատում եմ, եկել եմ, որ զինվորին ճանապարհեմ մեր հայ ազգին լինի նորմալ զինվոր։ Գնա ծառայ ու հետ գա։ Բոլոր զինվորներն էլ մաղթում եմ պահապանություն, երջանկություն, գնա ծառայ հետ գա Հայաստան։ Լոռու մարտում ձևավորված ավանդույթի համաձայն բանակ ճանապարհում են հայկական զուռնադեղոլի ուղեկցությամբ։ Ալավերդիում տոնական դրամատուրգությունն ապահովեց Լազուր ժողովրդիկների անսամբլը։ Քաղաքապետարանի կողմից էլ առաջին անհրաժեշտության պարագաներ հանձնվեց նորակոչիկներին, այնուհետ արդեն ջերմ գրկախառնություններից հետո զինակոչիկներին ճանապարհեցին դեպի հաղթական բանակ։ Այժմ տեղափոխվենք Սպիտակ, այստեղ զինակոչիկները ավանդական քոչարի են պարել ու նշել, որ ծառայության են մեկնում բարձր տրամադրությամբ, պատմում են Սպիտակի մեր գործընկերները։ Սպիտակի տարածքային զինկոմիսարիատի բակը հերթական անգամ մարդաշատ է։ Մեկնարկել է 2017 թվականից մեռային զորակոչը։ Սպիտակի տարածաշրջանից առաջին զորակոչի նորակոչիկները 24 են, ովքեր վերջին բուժ զննումից հետո հպարտորեն նշում են, որ իրենք հզոր են, գիտեն իրենց բասկի ուժը, գիտեն նաև, թե ուր և ինչու են գնում։ Հայաստանի ուժը մենք ենք, մեր Հայաստանի հպարտությունը մենք ենք։ Ո՞վ չեն թողա թուրքը գա մեր հայրենիքի մտնի։ Մենք ենք մեր ծնողների համար, մեր հայրենիքի համար կռիվ տանք, պաշտպանենք։ Мы парка танку гангели. Настроение нормальное, все хорошо. Не напрягаюсь, все нормально. Արդեն զինվոր որդների մարտական ոգին անթակուց ուզմունքի ներքո ոգևորիչ է նաև հայրերի համար։ Ժամանակը լրացելա, պետք է գնա ծառայ։ Շատ ուրախ եմ, որ որդի ունեմ, որ պետք է ծառայի մեր ժողովրդին, մեր հայոց պարապաս բանակի։ Առաջ երդին Աստուծո ելի խնդրեմ, մի բան, որ խաղաղություն եղնի, մայրերի աշկերից արդասունքը թող պակասի։ Ինչ կան այսօրվա դրությամբ, ինչ սրդով, ինչ ուրախ ճանապարհ կդնենք, դենցել ընդունենք մեր բոլոր որդիներին։ Ես ինձ ժամեր, այդպես է, թող աշխարհին խաղաղություն եղնի, մեր երեխեքն է բարով է տան ծառայեն գնա։ Ուրախ եք։ Շատ, որ տղա ունեմ բանակ այդ։ Նորակոչիկներին ճանապարհելու պաշտոնական մասը մարզային ու քաղաքային իշխանություններին էր։ Այսօրվա մեր նորակոչիկները ճանաչում են բանակ, որպեսզի միանան իրենց այն եղբայրներին եւ ընկերներին, ովքեր քարերա պատերազմի ժամանակ ապացուցեցին, որ իր հայրենիքը իրական տեր ունի։ Տղեկ, ես ձեզ բոլորին ցանկանում եմ, որպեսզի անփորձանք ծառայեք, անփորձանք միանալեք ձեր ծնողներին, եւ խնդրեմ, որպեսզի մենք միահամուր կերպով խնդրենք Աստծուց մեր հայրենիքին, մեր երկրին խաղաղություն բերի։ Աստված ձեզ հետ, բարի ծառայեք, բարի վերադառնաք։ Եվ ինչպես միշտ, Գորու մարզպետ Արտուր Ալբանդյանի անունից մենք նվերներ ունենք հանձնելու։ Ձեր զինակոչիկներ, այսօրվա դրությամբ դուք գտնում եք զինվորական ծառայության մեջ։ Ձեր հայրենիքի պարտքը կատարելու համար մեր կարևոր բանակի շնորհիվ դուք համալրում եք
զինված ուժերի շարքերը, հերթափոխելով ձեր ավագ ընկերներին։ Ձեզ մաղթում եմ բարի ծառայություն, բարի վերադարձ, տղաներ։ Որտեղ էլ որ ծառայես, հայ զինվոր, Աստուած չէ, քեզ պահապան։ Անուշիկով Սեփյան, Հարություն Ղալեչյան, Սլավ Մեդիա, հերթանգերություն։ Հարգելի հեռուստադիտողներ, Ֆորտունալորու մարզային հեռուստաընկերությունը սկսում է մի նախագիծ, որը կոչվում է մասնակցային լրատվություն։ Ինչ ասել է մասնակցային լրատվություն, կպարզենք լրատվական բաժնի ղեկավար Սարգիս Գոքորյանից։ Սարգիս, ինչ ասել է մասնակցային լրատվություն եւ ովքեր կարող են դառնալ թիմի անդամ։ Շնորհակալություն Հերմինե, ասեմ, որ նախաձեռնությունը, ինչպես նշեցիր, Ֆորտունալ հեռուստաընկերությանն է պատկանում եւ սա նախատեսված է հատկապես Լոռու մարզի գյուղական համայնքների բնակիչների համար, այն մարդիկ, ովքեր հետաքրքրված են լրագրողի աշխատանքով կամ իրենց անհանգստացնում է իրենց համայնքի խնդիրները, համայնքում տեղի ունեցած իրադարձությունները, մենք փորձում ենք նրանց համար ստեղծել հարթակ, որպեսզի իրենց մասնակցությունը ունենան մեր լրատվական օրակարգ, այսպես ասած, ստեղծելիս։ Ինչ պետք է անել սրա համար, պետք է պարզապես ցանկացած տեսանկարահանող սարքով, կլինի հեռախոս, կլինի տեսախցիկ, ինչ էլ լինի, նկարահանել իրադարձությունը, որը փոքրինչ կհետաքրքրի հանրությանը կամ մեծ առումով կհետաքրքրի հանրությանը, նկարահանել եւ էլեկտրոնային տարբերակով ուղարկել Ֆորտունալ հեռուստաընկերություն կամ պարզապես վերել հեռուստաընկերություն եւ մենք սիրով կհեռարձակենք եթեր։ Այդ տեսանյութը իհարկե համապատասխան տեղեկությունը համապատասխան մարմիններից ճշտելուց եւ հաստատելուց հետո։ Սարգիս, իսկ մասնակիցների համար տարիքային սահմանափակում կամ վիդեոհոլովակների համար որակական սահմանափակումներ կան։ Տարիքային սահմանափակումը բնականաբար խիստ հարաբերական է, բնականաբար կարող է լինել 15 տարեկան, այսպես պատանի, ով շատ լավ նկարահանել է ինչ-որ մի իրադարձություն, ինչու մերժել, հա, կախված բնականաբար այդ իրադարձությունից, որը նա կներկայացնի, իսկ ինչ վերաբերվում է վիդեո որակի, հա, սահմանափակումներին, ապա հաշվի առնելով հանգամանքը, որ գյուղական շատ համայնքներում կամ առհասարակ որևէ բնակիչ այսպես պարտավոր չէ, հա, ունենալ պրոֆեսիոնալ տեսախցիկ, մենք բնականաբար կընդհանրացնենք և ցանկացած վիդեո հոլովակ մենք կփորձենք որակական որևէ շտկումներ կատարել և հեռարձակել մեծ հաճույքով։ Լավ, իսկ բովանդակային տեսանկյունից ո՞ր տեսակի հոլովակներն են մեզ հետաքրքրում, արդյոք հեռուստաընկերությունը զտելու է դրանցից։ Բնականաբար Ֆորտունալ հեռուստաընկերությունը, ինչպես ցանկացած հեռուստաընկերություն, ունի քաղաքականություն եւ այդ քաղաքականությունը ենթարկվում է նաեւ մոլորակ լրատվական ծառայությունը, այնպես չէ, որ այսպես ամեն ինչի մասին կարելի է խոսել, բնականաբար ցանկացած իրադարձություն պետք է նաեւ որոշակի հետաքրքրություն առաջացնի հանրության կողմից, եթե կա այդ հետաքրքրվածությունը, բնականաբար մենք կհեռարձակենք եւ որևէ այսպես սահմանափակում չի լինի։ Բայց այնուամենայնիվ խմբագրական աշխատանք, որը տարվում է այսպես մեր բոլոր լրագրողների այսպես նկատմամբ, կլինի նաեւ այդ դեպքում պարտադիր։ Լավ, իսկ թղթակիցներին ինչպես են խրախուսելու կամ սպասել արդյոք խրախուսման։ Խրախուսանքներ բնականաբար կլինեն, մենք այսպես ժամանակ առ ժամանակ կոգևորենք տարբեր նախաձեռնություններով, ասեմ ավելին, մենք հաջող թիմ ձևավորելու դեպքում պատրաստվում ենք փորձի փոխանակման դասընթացներ իրականացնել, հրավիրել այստեղ հեռուստաընկերություն եւ այդ տեսանկյունից մեծ աջակցություն ցուցաբերել, որպեսզի ժամանակի ընթացքում մեր այսպես ասած մասնակցային լրատվության թղթակիցները դառնան ավելի պրոֆեսիոնալ, որը մեզ հետ հնարավոր է եւ կփորձենք ամեն ինչ անել, որպեսզի նպաստենք նրանց ինչ որ նաեւ մասնագիտական աճին։ Սարգիս, ինչպես գիտենք եւ ինչպես մեր հեռուստադիտողները գիտեն, Ֆորտունալ հեռուստաընկերությունը հաճախ եւ մշտապես այսպես միշտ ուշադրության կենտրոնում է պահում մարզի թե քաղաքային եւ թե գյուղական համայնքների խնդիրները։ Ինչ կարեւորություն եւ անհրաժեշտություն կա նմանատիպ նախաձեռնություն իրականացնելու։ Դու ճիշտ նշեցիր, Հերմինե, Ֆորտունալ հեռուստաընկերության, այսպես ասած, ձեռքը, լրատվական ձեռքը, հա, մշտապես մարզի զարգերակին է, բայց դա այսպես ամենևին չի նշանակում, որ թե մոլորակ լրատվական ծառայությունը, թե այլ լրատվական ծառայությունները, այսպես ասած, ամենուր են եւ ամեն ինչ տեսնում են։ Եվ մեզ հետաքրքրում են ոչ թե հիմնականում արտակարգ դեպքերը կամ հիմնականում խնդիրները, դրանք էլ միանշանակ, բայց մենք ուզում ենք այս նախաձեռնությամբ ցույց տալ գյուղական համայնքի կոլորիտը, գյուղական համայնքի
խնդիրները գյուղական համայնքի կյանքն առհասարակ եւ միշտ էլ կա անհրաժեշտություն եւ որքան շատ համոզված եմ այդքան լավ հաշվի առնենք նաեւ այն հանգամանքը որ մեր հեռուստադիտողների շարքում են 100-ից ավելի գյուղական համայնքների բնակիչներ եւ ոչ թե հիմնականում քաղաքային համայնքների բնակիչներ այնպես որ այս նախաձեռնությամբ մենք փորձում ենք ինչպես անվանումն է հա հուշում մասնակցային լրատվություն այսպիսով յուրաքանչյուր մարդ կարող է դառնալ մոդուլյար լրատվականի լի իրավ անդամ եւ իր համայնքը ներկայացնել մեր եթերում։ Շնորհակալություն Սարգիս, կարծում եմ նրանց համար ովքեր հետաքրքրված են լրագրությամբ, սա շատ կհետաքրքրի, իսկ այժմ մեկ հայտարարություն մասնակցային լրատվության մասին։ Մասնակցային լրատվություն, ինչ է սա։ Այսուհետ Լոռու մարզի գյուղական համայնքի յուրաքանչյուր բնակիչ Ֆորտունա մարզային հեռուստաընկերություն կարող է ներկայացնել կամ էլեկտրոնային հասցեով ուղարկել համայնքում տեղի ունեցած իրադարձության կամ քննքի մասին տեսանյութ, իսկ տեղեկություններով, եթե դուք հետաքրքրված եք լրագրողի աշխատանքով կամ մտահոգված եք ձեր համայնքի խնդիրներով, սա լայն հնարավորություն է ինչպես փորձ ձեռք բերելու, այնպես էլ ձեր համայնքի խնդիրներն ու առավելությունները հանրությանը ներկայացնելու համար։ Համայնքային լրագրողական թիմի անդամը դառնալու համար պետք է զանգահարել 077 40 32 59 հեռախոսահամարով կամ կապ հաստատել գրելով fortuna.news@mail.ru էլեկտրոնային հասցեին։ Ուշադրություն, մասնակցային լրատվության շրջանակներում չեն կարող հեռարձակվել գովազդային տեսանյութեր։ Եթե դուք չունեք պրոֆեսիոնալ տեխնիկա, հոգ չէ, ընդունվում են վիդեոտեսագրություններ նաև նկարահանված սիրողական սարքերով։ Առաջիկայում մասնակցային լրատվության թիմի ակտիվ անդամների համար կկազմակերպվեն նաև դասընթացներ։ Ֆորտունա հեռուստաընկերություն, իրազեկման լայն հարթակ յուրաքանչյուրի համար։ Թողարկման այս հատվածում հերարցակում են Գուգարաց թեմի առաջնորդի հորդորը Լոռու մարզային, Վանաձորի քաղաքային իշխանություններին և ժողովրդին Սուրբ Ծննդյան տոնի կապակցությամբ։ Եվ դրաման պատասխանատվությունն են այստեղ կանգնած յուրաքանչյուր ոք, սկսյալ պարոն Մազմեդից, Նորդին քաղաքապետից, ավագանու անդամներն նստում այստեղ ովքեր կան, եւ պատգամավորն են թուրք ժողովուրդ, մեր ժողովուրդը լորենցիները, մշտապես ասում եմ, պարզ են, համեստ են, բարի են, այո, դա այդպես է, ես միանում եմ այդ մտքին ու գաղափարին, սակայն պարզությունը, ազնվությունը, համեստությունը չի սիրում, երբ իրեն չարաշահում, երբ իրեն օգտագործում։ Այս պարզություն, համեստություն, ազնվություն սիրող ժողովուրդը մեր պետական այգուց պահանջում է մշտապես միավորված, մեկ բռունց, մեկ միտք, մեկ հոգի կառավարելու մեր քաղաքը։ Խրոխտանությունը վայել չէ մեզ ոչ մեկ։ Ես հորդորում եմ ավագան բոլոր անդամներին, տարին նոր ես, ահավասին տարին նոր ես, և Սուրբ Ծնունդով ես, ամենափրկիչ մանուկը այսօր ձեզ է նա, մեզ բոլորիս է նա, և նա մեզանից ալին գալում է, սեր, սեր և սեր, միասնավար գործելու, միասնավար արարելու և մեր քաղաքի հոգսերը հոգալու։ Այդ կոչումը, որ դուք հավատում եք ստանալ, ավագանի կամ քաղաքապետ կամ մարզպետ կամ ինչ չնայեք ես սրբազան, ծառայություն է, ծառայություն, եւ ուրիշ ոչինչի պահանջում ժողովուրդը ձեզանից, մեզանից, ոչ մեկից։ Ծառայություն քանզի ձեզ վստահել է, ուրեմն այդ վստահությունը իրավունք չունի ոչ ոք վսխելու, սպառելու, մաշեցնելու։ Եվ այս տարի ուզում եմ, որ մեր քաղաքի քաղաքապետարանում հավաքվի ավագանին և վժրական քայլերով մեր քաղաքի կառուցման սուրբ գործին նվիրվի, թողնելով արտաքին ուժեր, ովքեր փորձում են այս քաղաքի ներքին կյանքի միջամտել։ Սա իբրև առաջնորդ, կարծում եմ ես իրավունք ունեմ այս բարի մաղթանքը անելու, չշահարկելով ոչ մի սխալությամբ իմ խոսքերն ու մեկնաբանություններ չդնելու։ Ես սիրում եմ իմ քաղաքը, սիրում եմ իմ մարդը, սիրում եմ ես իմ Հայաստանը, սիրում եմ իմ հայ ժողովուրդը, Հայաստանում թե սիրում։ Ուստի եւ հանուն այդ սիրով ես պատրաստ եմ, ծնգի ճնշումի առաջ,
Այս կամ այն գաղափարախոսությունը կամ գաղափարը, որ ընկնում են դնելու մեկ կողմ, հրաժարվելու այս կամ այն մեկի մասին գաղափարից, որը խանգարում է սիրելու, ինչ սիրելու է խանգարման։ Այժմ մեկ բացնամակի հետքերով, որն ուղղված է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարին։ Ես որպես մշակույթի մարդ, որպես մշակույթի ծառա ցանկություն խնդրանք կսեմ հայտնել, որպեսի Չարենցի ես իմ անուշ Հայաստանի բանաստեղծությունը, որը իրավամբ չափածողաղոտք է մեր հայ գրականության մեջ եւ սերնդե սերունդ եկող ու ամրացնող մարդու ոգին, ցանկությունս այն է եղել, որ ներառվի ռազմական ծրագրի մեջ եւ մեր զինվորները կարողանան ներկայացնել ու ամրանալ ոգի լինի նրանց մեջ։ Այսինքն առավոտյան նրանք արթնանում են աղոթքով, անապազորյա հաց են խնդրում Աստծուց։ Դա նաև մենք որպես հայ քրիստոնյա կիրառում ենք մեր օջախներում, լավ է բոլորս կիրառենք։ Եվ կա այդտեղ մեր հայրենիք երկի կատարմամբ են մեր զինվորները հպարտանում, հզորանում, այսինքն նվիրական նշան, սուրբ մի նշան։ Ես ցանկացել եմ, որ պոեզիա էլ լինի։ Տեսեք ինչքան հետաքրքիր է, նաև աղոթքի նման է հնչում։ Ես իմ անուշ Հայաստանի արևահամբարն եմ սիրում, մեր հին սազիվող փանվակ լացակումած լարն եմ սիրում, արնանման ծաղիկների ու վարդերի բույրը վառման ու նայրյան աղջիկների հեսաճկուն պարն եմ սիրում, սիրում եմ մեր երկինքը մուգ, ջրերը ճինչ, լիճը լուսե, արևն ամռան ու ձմեռվա վիշապաձայն բուքը վսեմ, մթուն կորած խրճիթների անհյուրընկալ պատերը սև ու հնամյա քաղաքների հազարամյա քարն եմ սիրում, ուր էլ լինեմ, չեմ մոռանա ես ողբաձայն երկերը մեր, չեմ մոռանա աղոտք դարձած երկաթագիր գրքերը մեր, ինչքան էլ սուր սիրտս խոցեն արյունական վերքերը մեր, էլի ես որբ արնավառ իմ Հայաստան յարն եմ սիրում, իմ կարոտած սրտի համար ոչ մի ուրիշ հեքիաթ չկա, նարեկացու քուչակի պես լուսապսակ ճակատ չկա, աշխարհ անցիր Արարատի նման ճերմակ գագաթ չկա, ինչպես անհաս փարքի ճամփա ես իմ մասիս սարն եմ սիրում։ Ահա մեր հայ գրականության չափածո աղոթքը։ Օրվա լրահոսից առանձնացրել էինք այսքանը։ Կարճատև դադարից հետո ծանոթացեք նաև եղանակային կանխատեսումներին Էռն Անտոնյանի մեկնաբանմամբ, իսկ ես ձեզ ասկանով հրաժեշտ եմ տալիս։ Ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։ Մոլորակը շարունակում է եղանակի տեսությունը, բարև ձեզ։ Հանրապետության տարածքում հունվարի 12-ին 14-ից 16-ը սպասվում է առավելապես առանց տեղումների եղանակ, 13-ին առանձին շրջաններում սպասվում է թույլ ձյուն, Արարատյան դաշտում, Արագածոտնի և Այոտ ձորի նախալեռնային գոտիներում հատկապես գիշերը և առավոտյան սպասվում է մառախուղ, Քամին հյուսիսարևմտյան շրջաններում կլինի մինչև 8 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճան նաապես չի փոխվի, Դաշիրում գիշերը կանխատեսվում է 10 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 3 աստիճան տաքություն, առավոտյան ժամերին կնկատվի անպամացություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 1 աստիճան ցուրտ, այստեղ սնդիկի սյուն առավոտյան ժամերին կգրանցի 8 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կանխատեսվում է 10 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 0 աստիճան, հնարավոր է ցածր տեսանելիություն այստեղ, Ստեփանևանում գիշերը կանխատեսվում է 3 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 3 աստիճան տաքություն, երեկոյան ժամերին քամուշ գնացում է կանխատեսվում, Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 5 աստիճան ցուրտ, սնդիկի սյուն առավոտյան ժամերին կգրանցի 6 աստիճան տաքություն, Վանաձորում արևային առանց տեղումների եղանակ է սպասվում, Երևանում հունվարի 12-ին 14-ից 16-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, 13-ին սպասվում է թույլ ձյուն, գիշերը և առավոտյան մառախուղ, գիշերն այստեղ կանխատեսվում է 10, ցերեկը մինչև 5 աստիճան ցուրտ, Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան դժվարանցանելի ավտոճանապարհներ, Լոռու մարզի Ուրասարկատ Նախբյուր ավտոճանապարհը միակողմանի բաց է, Տիգրանաշենի ոլորաններում Վարդենյաց Լեռնանցքում Սոտքարվա Ճարվանաձոր Դիլիջան Ստեփանևան Ալավերդի ավտոճանապարհ պարներին տեղտեղ արկա է մերկասարույց։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար անվաշխտաների կիրառման դեպքում։ Եղանակի մասին այսօր այսքանը, նոր կանխատեսումներով կհանդիպենք վաղը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։